Նախ ներկայացնեմ ով է տաղավարում, խոսելու են երաժշտությունից, երկչի Եվա Ոսկանյանը, բարելույս, ով ունի բազմաթիվ նորություններ երկարատև դաթարից հետո, այսպես կարելի ասել, որովհետև վաղուց չէինք լսել ձեր մուսիկան։ Դաթար որպես այդպեսին չի եղել, եղել է եթերային միգուցե շատ ավելի քիչ առնչություն, բայց հիմա հա միանշանակ շատ ավելի ինչ-որ գործընթացային շատ ակտիվ գործունեություն եք ծավալում։ Նախ եկեք վերադառնանք մի քանի տարի առաջ, երբ ռոք խումբ կար Եվա, որը անգամ ազգային մրցանակաբաշխությանն է բազմաթիվ անգամ ներկայացել, նաև ասենք որ Եվան ուկրաինական գոլուսում է մասնակցել, բոլոր այդ այնտեղից էլ կհիշեք, ամբողջ համացանցը տարածված էր, թե լսեք, թե ինչպես է մեր հայուհին երգում, թե ինչպես է զարմացնում ժյուրին, այսպես հաջորդաբար գանք, հա, փուլ առ փուլ։ Դե հաջորդաբար պետք է սկսենք, ես երբ որ հետ եմ գնում, ուզում եմ հասկանալ, շատ հաճախակի այդ հարցը ինձ տալիս, լավ, երբանից սա սկսվեց։ 11 տարեկանից։ Չէ, ես հասնում եմ նրան, որ սկսվեց նրան, երբ որ ես ծնվեցի։ Ահա։ Դուք այդքան շատ հետ գնացիք, բայց եք ունենք ընդհանրապես 12 րոպե։ Հա, ես ծնվել եմ երաժշտների ընտանիքում։ Որ ասիչի եղել է դոսիլա։ Այսինքն նույնիսկ մինչև դեռ լույս աշխարհ գալը ես անընդհատ եղել եմ երաժշտության մեջ։ Եվ երևի թե արդեն կանխատեսված էր, որ այսպես պետք է ստացվի, ես երգում եմ մանկուց, նվագում եմ դաշնամուր, կոնսերվատորիայի սուժանավարտներից եւ Չայկովսկու դպրոց, հետո կոնսերվ, ամեն ինչ այդ կրթության առումով դասականը, Չայկովսկի, կոնսերվատորիա, մագիստրատուր։ Դե չմոռանանք, որ երաժիշտների ընտանիքում ենք ծնվել, դրա համար էլ նորմալ է, որ ես ամեն ինչ ասենց, հիմա շարունակենք։ Հա, 11 տարեկանում սկսեցի երգեր գրել, ինչ որ կազմավորված արդեն որպես պատրաստի երգեր, եւ այդ պահից ի վեր չեմ դադարել դա անել, թե խոսք, թե երաժշտություն եւ թատրոնների համար, ֆիլմերի համար սաունդթրեքեր, երաժշտական յուրաքանչյուր հարցով։ Լավ, ռոք բենդ, ռոք բենդից հետո հիմա ակուստիկ ինչ որ հետաքրքիր էքսպերիմենտներ է կանում, այսինքն ոչ թե էքսպերիմենտ, այլ անգամ գումար է վաստակում հենց այդ երաժշտությամբ, ակուստիկ տարբեր ակումբներով հանդես գալով։ Այս անցումնային փուլը, հա, ինչպես եղավ, որ ռոքից անցանք ակուստիկ երաժշտության, ու անգամ քավերներ, քավեր տարբերակներ է կանում, եթե չեմ սխալվում։ Մեծացա։ Մեծացա։ Հասունացա։ Երևի թե։ Դե ես փորձում եմ անել երաժշտության մեջ փորձել հնարավորինս շատ ոլորտներ։ Այսինքն սկսած հեղինակային երգից, վերջացրած ժողովրդական կամ ընթացիկ ժողովրդական, որովհետև մասնակցել եմ Կոմիտասի փառատոնին Գերմանիայում երկու անգամ շարունակ։ Եվ արել եմ մշակում եւ Կոմիտասի եւ առհասարակ ժողովրդական երաժշտության եւ հակավներ համաշխարային ռուսական եւ ուկրաինական ներկայացուցիչների, ինչպիսիք են Զինֆիրան, Օկեանելզին, Սպլինը եւ այլոք։ Եվ այդպես, հիմա այակումբային ֆորմատը հենց հիմնականում շեշտը դրա վրա է դրված։ Լավ, ճանապարհը եկանք, հասանք մինչեւ հիմա արդեն Հայաստան, արդեն տեսավ լովակներ ենք նկարում, արդեն համացանցում նաեւ YouTube-յան այդ էջերում կարող են գտնել Եվա Ոսկանյանի, հատկապես ձյունի մասին եմ հիմա ուզում խոսենք, մի քիչ պատմենք տեսահոլովակի մասին էլ նաև, ում ներ գաղափարը, ով է ռեժիսորը, ոնց նկարվեց, ընկերներով էլի, հայերով հավաքվեցին։ Եվ այս երկը գրելիս մտածում եք, որ այս մեր ձյուն չի գալու։ Ես հույս ունեի, որ նա կգա, և նա եկավ, բայց հույսերից հետո, որովհետև հոգեվիճակի մասին է երգը, և նորի սպասելիքի, փոփոխությունների սպասելիքի։ Նկարել է հոկտեմբերին անցած տարվա ծանոթացա ռեժիսոր Հովհաննես Ղազարյանի հետ, որը իր նկարահանող թմով ինձ օգնեց, որպեսի իրականություն դառնա ձյունիկը։ Հեղինակը դուք եք։ Հեղինակը ես եմ, նվագում եմ, ես երգում եմ, ես նկարել է Հովհաննես Ղազարյանը իր թմով։ Ինչ է, հեշտ է հոլովակում էլ որպես արտիստ էլի դուք։ Այո, ես փոքր շատ նեղ անձնակազմով կազմակերպել ենք ձյունիկ։ Հեշտ է կազմակերպել, երբ ամեն բան կարողանում ես դու անել, թե երգրել, թե նվագել։ Հակասական հարց եմ։ Ահա։ Պատասխանատվությունը ամբողջ կողմերից ընկնում է քեզ վրա։
Այսինքն եթե ինչ-որ մի բան վատ ստացվի, չես կարող ասել, դաշնակահարն է մեղավոր։ Եվ հակառակը, երկու առումով էլ, ինչով հեշտ է, այդքանով բարդ եւ հակառակ։ Լավ, խոսեցինք այսքան այս տեսահոլովակի մասին, առաջարկում եմ մի փոքր հատված դիտենք այս պահին ու վերադառնանք շարունակենք զրույցը։ Մեծ սիրո։ Դիտեցինք Զունիկի մասին, որ խոսում ենք, հենց որ դիտեցինք նաև տեսահոլովակը, եթե վերջում հասցնենք անպայման խոսենք նաև այն տեսահոլովակի մասին, որը որ պատրաստվում այն արդեն իսկ գաղափար աշխատանք գնում է ծավալվում մյուս տեսահոլովակը նկարելու համար։ Ինձ մի հարց է հետաքրքիր, քանի որ ասացիք, հա, որ ֆիլմերի եւ ներկայացումների համար նույնպես երաժշտություն գրում եք մասնավորապես համաճյուղների պետական թատրոնում, հա, ամենահաճախ հենց այնտեղ են հանդիպում ձեր երաժշտական ձեռքը։ Տարիներ շարունակ, հա, համաճյուղների պետական թատրոնում հնչող երաժշտական մասը իմ ձեռքի եւ մտքի գործն է։ Որտեղ ավելի հեշտ է ստեղծագործել, թատրոնում, կինոյում, թե հենց դրանք ինձ համար տարբեր երեք ուղություններ են, որոնց ֆորմատները ամենտեղ մոտեցումը ամենտեղ տարբեր է։ Բայց այն ամենայնի կապում երաժշտությունը, կապում ախոսքը եւ երաժշտությունը ին պարագայում ինձ համար, բայց առանձին ոլորտներն ես չեմ փորձում իրանց միախառնել, որովե կերպ ընկալել որպես մի ամբողջություն։ Յուրովի եք մոտենում իրա։ Անպայման։ Ահա, շատ լավ։ Ժամանակ ունենք, խոսենք նոր տեսահոլովակի մասին, որը նվիրված է կրկին սիրուն։ Սիրո տոներին, ավելի կոնկրետ, աչքերում այո։ Թե բացենք, թույլ կտաք բացենք մի քիչ։ Ես գիտեի, որ պետք է չբացենք, որովհետև արդեն բացեցի ուշը։ Ես սիրում եմ խոսել անելուց հետո իրերի եւ երևույթների մասին post-factum։ Հետևաբար ինչ որ բան Դեկեք ինչ որ մի բան ասենք, որովհետեւ մեր տաղավարը հենց անկեղծ տաղավար է, ստեղից միշտ բոլոր գաղտնիքները մենք բացահայտում ենք։ Դե, փետրվարի կեսերին, սիրո։ Հետո մենք հուսած էս հետ գաղտնիք չունենք։
հա, դե փետրվարի կեսերին սիրո տոների թեմայի շուրջ մենք ունենանք նորություններ։ Այսքան է։ Այսքան։ Շատ լավ է։ Եթե փետրվարի մեջ, եթե սիրո տոների հետ կապված ուրեմն սիրո թեմա է լինելու, եթե նորություններ խոսում ենք Զունիկից հետ ուրեմն տեսահոլովակ լինելու։ Այսինքն ծրագրից խոսել չենք սիրում, դա հասկացան, որովհետև դրա մասն էինք հենց ուզում խոսել այս հատվածում, բայց ամեն դեպքում ես կարող եմ պատմել, որ ամսվա մեջ ամեն ամիս կարող եք գտնել ինձ Երևանի տարբեր ակումբներում, եթե հետևեք ինձ Facebook-յան էջում, օրինակ, որտեղ ես անընդհատ հարմացնում եմ եւ նորությունները գրում եմ։ Եվ համերգային։ Շատ լավ։ Եվ քանի որ մասնագիտությամբ նաեւ հոգեբան եք, ոչ միայն կոնսերվատորիան եք փաստորեն ավարտել։ Ես շարունակել եմ նաեւ ոչ միայն իմ ծնողների Թավջտակար Պավել Ոսկանյանի եւ դաշնակարի Մարինե Աբրահամյանի ճանապարհը, այլև ժառանգել եմ տատիկից հոգեբանական ջիղը եւ այդ մասնագիտությունը մենք այժմ կօգտագործենք եւ կվերլուծենք Ռուբենի նկարը։ Ինչ է կատարվում ինձ։ Ես մեծ հիրով կվերլուծեմ այն եթերից հետո։ Շատ լավ։ Մենք իհարկե գաղտնիքներ ունենք, բայց հոգեբանությունը նուրբ ոլորտ է եւ կվերլուծենք։ Բայց շատ ծանր է ի վիճակը։ Եթե եթերից հետո տողեցիք, ոնց որ շատ լավ, լավ, եթերից հետո կխոսենք սենց։ Ոչինչ, փայեր, ոչինչ չեք տվել։ Հետևաբար նաև մարդիկ հեռուստաէկրանից այն կողմ կվերլուծեն, իսկ մենք կվերլուծենք եթերից հետո։ Շատ լավ, շնորհակալություն Եվա, շատ հաճելի էր քեզ ներկայացնել մեր եթերից, ես անպայման կարող եմ չէ ներկայանալ վերլուծությանը։ Եթերից հետո։ Ահա, ես ուզում եմ հասկանալ, որքան անհանգիստ պետք է լինեմ քեզ համար, էլի այս պահին։ Դա Ռուբենի ընտրությունն է իրականում։ Ես Մանեից գաղտնիքներ չունեմ։ Լավ, թող որ Մանեն լինի անպայման վերլուծության ժամանակ։ Մենք միասին ասենք ստեցիոն։ Այո, այո, սիրելի հեռուստատեսողներ, ժամանակը մոտեցավ ավարտին։ Մենք ինչպես միշտ յուրաքանչյուր եթերից հետո ձեզ մաղթում ենք լավ օր։ Առաջարկում անպայման լինել բարի, սիրելի իրար, ունենալ լավ հանգստյան օրեր, հետևել Grammy-ին ու միանալ մեզ արդեն յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան ժամը 8-ից 11:25։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ հենց նոր են միացել կամ մի 10-15 րոպե առաջ են միացել մեզ հանրայինին, հիշեցնենք, որ շատ-շատ բան եք բաց թողել այսօր է ծնվել մեր շատ սիրելի, մեր լեգենդար դերասան Կարպ Խաչվանքյանը։ Այսօր նա դարձավ 97 տարեկան։ Ոչ միայն Կարպ Խաչվանքյանին ենք շնորհավորել, այլ մի շարք հեղինակային գործիչների, մշակութային, մի խոսքով տանրադարձել ենք տարբեր թեմաների, ունեցել ենք շատ հետաքրքիր տեսանյութեր, բայց ցավոք սրտի դուք գործել եք այդ ամենի չեփ, այնպես որ վաղը մյուս օրը մի պարզ պատճառով, որովհետև չեք հետևել մեզ առավոտյան ժամով։ Այո, ժամը 8-ից մեզ միացեք եւ հետևեք այդ ամեն ինչը, բաց մի թողեք։ Շատ լուրջ է վիճակը։ Երևանը շատ արևոտ է, Երևանը այսօր շատ տաք է, եղեք դուք էլ արևոտ, եղեք տաք է, ջերմությունն ու դրական էմոցիաներն ու էներգիաները փոխանցեք ձեր շրջապատին։ Կհանդիպենք, հաջողություն, լավ մնացեք։